դուք կարողանաք գործել։ Նայեք, մասնավորի մասով եղել է բանակցությունների ընթացքում խոսել ենք Աշոտ ջան, դեր մոտեցի, որովհետև Աշոտն էլ ա եղել ներկա այդ բանակցությունների ժամանակ, եղել ենք ես Աշոտը եւ մեր փաստաբանը, հա։ Խոսել ենք բազում առաջարկներ ա եղել եւ հանգել ենք մի կարևոր բանի վրա, որ դառնանք մասնավոր։ Եվ այդ ձեր ասած հող նախապատրաստելը եւ բանը, դա ամբողջ մի ծրագրով ներկայացված ա եղել իրենց, թե ինչպես դա պետք ա լինի, փուլ առ փուլ, ինչպես դա պիտի կատարվի։ Այստեղ իրենք ամենասկզբում կարծես մեզ խափեցին եւ ասացին կլինի պետական օժանդակությունը, ինչպես եւ իրենք ասացին, մենք էլ այդ պետական օժանդակության հիմքով, այդ հող նախապատրաստելու այդ հիմքով վերցրեցինք դա եւ կառուցեցինք մեր ամբողջ պետական անկախ դառնալու այս գործընթացը։ Բայց արի ուտես, որ այդ պետական աջակցությունը ընդհանրել էր լոկ խոսքեր էր, որովհետև պետական աջակցությունը մեզ տրամադրվում էր այն ինչը, որ 701-ն որոշումը ասում է։ Այսինքն՝ միացի Սունդուկյան թատրոնին եւ դու կունենաս այդ տարածքը, միացի Սունդուկյան թատրոնին եւ դու կունենաս այդ բյուջե։ Այսինքն ոչ մի բան չի առաջարկվում մեզ, ոչ մի օժանդակություն չի եղել մեզ։ Սա